Հիշում եք մի քանի ամիս առաջ շատերդ ասում եք online shopping-ը իմ համար չի, մարդ չգնա խանութ, զգա այդ շունչը, փորձի, հագնվի, զգա, շոշափի։ Տեսակ չէ ժամանակները ոնց փոխվեցի։ Հիմա կարծում եմ մեծամասնությունը արդեն ինձնից մոլի online shopping-ի սիրահար եք դարձել եւ դա միայն ունի իր օգուտները, որովհետեւ այս ընթացքում կարանտինի ժամանակ մենք շատերս չգիտենք ինչ անենք եւ ուղղակի մեր կրեդիտ քարտերը անխնա ծախսում ենք, աճ եւ ծախ, բայց ինչևէ, գիտեմ, որ շատ եք սիրում, երբ ես ձեզ ներկայացնում եմ, թե ինչ գնումներ եմ առել առհասարակ, ես հասցրել եմ հասկանալ, որ այս շարքը ձեզ շատ է դուր գալիս։ Իդեպ, եթե առաջին անգամ եք իմ տեսահալիքում, ես Սասնուհին եմ, beauty եւ lifestyle YouTuber, video blogger, վարում եմ իմ տեսահալիքը, ինչպես նաև իմ Facebook էջը եւ Instagram-ը, որտեղ կարող եք հետևել Miss Artistic Սասնուհի։ Եվ այսօր ձեզ ուզում եմ ներկայացնել, թե կարանտինի ժամանակ ինչ եմ գնել online, որը ամբողջությամբ կազմել է $165, շատ չսպասացնեմ, ինչ-որ պեչենի կամ թեյ եմ պեք, որովհետև մի քիչ ծավալվելու ենք եւ գնացինք։ Առաջին հերթին կրկին ուզում եմ ներկայացնել իմ շատ սիրելի մազի արթուկը, որը արդեն ես ներկայացրել եմ նախորդ տեսանյութերում։ Անկեղծությամբ եմ ասում, եթե պետք է միայն մի մազի արթուկ գնեք, պետք է լինի պարտադիր սա Irresistible Me ապրանքանիշի։ Եթե սա հետաքրքրված եք եւ ինչու եմ խորհուրդ տալիս բոլորին, թե տան պայմաններում ձեր մազերը հարթուկելու համար կամ թեկուզ նույնիսկ պրոֆեսիոնալ վարսավիրներին, ուրեմն այդ տեսանյութի հղումը ես կտեղադրեմ նկարագրության դաշտում կամ այստեղ միտեղ էկրանի վրա եւ անպայման դա նայեք։ Այն արժե 30,000 ԱՄՆ դրամ եւ առավելությունները շատ են, գրեթե չի վնասում մազերը, ամենախուճուճ եւ գզգզված մազի տեսակը արթուկում է, ունի մոտավորապես 3 մետրանոց լար, որը գիտեք շատ հարմարավետ է եւ ունի տարբեր ջերմաստիճանային աստիճաններ։ Իդեպ ես իմ ծանոթներից մեկի համար պատվիրել էի ապրիլի 4-ին եւ ամսի 14-ին, 10 օրվա ընթացքում արդեն Հայաստանում էր, so մարդիկ superhero են այս օրերում։ Դա մեկ։ eBay-ում վաղուց էր իմ wishlist-ի վրա ինչ-որ մի մարմնի scrub, որը պատրաստված էր ծովային աղից։ Գիտեմ, որ Հայաստանում կան, բայց գիտեք, այդ այն օրերից էր ռոքի ուզում էի պատվիրեի։ Սա ուրեմն Dead Sea Salt ապրանքանիշից էր, իր մեջ պարունակում էր էկվալիպտի եթերայուղ։ Անկեղծ ասած, ես մի քիչ ավելի շատ ակնկալիքներ ունեի։ Այս տեսակ բաղադրություն ունի։ Ուղղակի ես մի քիչ շփոթվեցի, երբ որ կարդում էի նկարագրի eBay կայքում, ես կարծեցի այն ավելի մեծ կլիներ տարողությունը, բայց մի քիչ ավելի փոքր էր, այսինքն ինձ ձեզ խորհուրդ, երբ որ մի բան գնում եք, անպայման ուշադրություն դարձնեք տարողությանը, որովհետև կյանքը իլյուզիա է, մեզ հաճախ թվում է, որ ինչ որ տեսնում ենք գեղեցիկ պատկերված հենց այն է, բայց իրականում այն չէ։ Ինչևէ, վատ scrub չէ, բայց համենայն դեպս երկրորդ անգամ չեմ գնի։ It was okay։ Մինչև կարանտինը ես հայտնաբերել էի ամերիկյան Native ապրանքանիշը, որը արտադրում է բացառապես օրգանական եւ առանց տոքսիկի, առանց կոշտ քիմիական տարրերի մարմնի խնամքի պարագաներ։ Ես սա տեսել եմ իմ սիրելի բլոգերներից մեկի էջում, դեզոդորանտ է, իր մեջ չի պարունակում պարաբեններ եւ ալումինում, չգիտեմ որքանով եք տեղյակ, բայց հազարավոր գիտնականներ ապացուցել են, որ ալումինումը ցավոք սրտի կարող է առաջացնել կրծքի քաղցկեղ։ Ես իհարկե այդքան էլ տեղյակ չեմ, որքանով է դա ճիշտ եւ համապատասխանում իրականությանը, բայց ամեն դեպքում մեդիայում հեղեղված է այդ լուրը եւ ինչ խոսք, ես որոշեցի արդեն 1.5 տարուց ավել է, որ օգտագործում եմ առանց ալյումինիումի եւ կոշտ քիմիական տարրերի դեզոդորանտ։ Միֆ կա, որ եթե օգտագործում եք այս տեսակ դեզոդորանտներ, այն միևնույնն է, չի կարգավորում քրտնարտադրությունը ձեր թևատակերում եւ կարող եք միևնույն ժամանակ քրտնը, սակայն երբ սա եմ օգտագործում, ես այդ խնդիրը չեմ նկատել։ Կոնկրետ այս մեկը պարունակում է վարդի եւ նարդոսի եթերայուղեր եւ կոկոսի յուղ։ Եվ իհարկե, եթե ցանկանաք սա ձեռք բերել, ես նկարագրության դաշտում կտեղադրեմ հենց իր հղումը։ Սա եթե չեմ սխալվում $8 էր։ Իմ անունը Սասնուհի չէր լինի, իհարկե, եթե ես չգնեի իմ շատ սիրելի եղեսպակի ստիքերը։ Ես սրա մասին բազմիցս խոսել եմ իմ Instagram-ի story-ներում, ինչպես նաև իմ նախորդ տեսանյութերում, որտեղ ներկայացնում եմ 8 բան, որը գնում եմ ես միայն online։ Անգլերենով սա կոչվում է California White Sage,
ասվում է, ես անձամբ շատ եմ կարդացել, որ հին հնդկացիները, the Native Americans, վառում էին այս եղեսպակը, որպեսզի ազատվեին չար եւ բացասական ուժերից։ Ես շատ եմ խոսել, որ ես չափազանց ավելի արագ եմ ընկալում չար բացասական էներգիա եւ առհասարակ միշտ իմ էներգետիկ դաշտը միշտ շատ դրական եմ պահում, շատ որոշ մարդիկ կան նույնիսկ ում հետ ես չեմ էլ կարողանում շփվել, որովհետեւ իրենք վամպիրի պես ինձ ստանում են իմ էներգիան, ինչևէ, երբ որ զգում եմ ինչ որ energy shift է կատարվել տան մեջ, միշտ միացնում եմ այս smudge stick-ը եւ վառում եմ ամբողջ տնով սենյակով մեկ։ It's kind of like երբ որ դուք խունկ եք վառում, իդեպ սա շատ մաչելի էր Amazon Prime-ում, այս 3 հատը արժեր ընդամենը $7.50։ Ընկերուհիս անցյալ տարի ամռանը ինձ Եվրոպայից էր բերել մեկ stick-ը, որն արժեր €8, այնպես որ 3 հատը կարող եք գնել այդ գնով, այսինքն $7.50-ով։ Հենց հիմա կվառենք, բայց ուզում եմ արագացնեմ այս տեսանյութը նկարեմ, հետո ապակա տեսանյութում առհասարակ կցուցադրեմ, թե ինչպես եմ իմ էներգետիկ դաշտը դրական պահում։ Գնացի fairy lights, անգլերենով կոչվում է fairy lights, and մանր, սենց պուպուշ, ռոմանտիկ լույսերն են։ Գիտեմ, որ շատերդ կասեք փեթակում դա վաճառվում է, Հայաստանում կա, բայց սա ճիշտն ասած հենց այս տեսակն է ես փնտրում, USB-ով է այն միանում, կարող եք այսինքն դուք կարգավորել, իր հետ նաև պուլտելը, ահա, պուլտել էր ներառված, այդ պուլտի միջոցով կարող եք վառ միացնել լույսերը, որ ավելի վառ լինեն կամ ավելի նուրբ լինեն, ես դեռ չեմ էլ քանդել, եթե չեմ սխալվում, սա արժեր $16, ինչպես միշտ բոլոր իմ ցուցադրած պարագաների հղումները ես կտեղադրեմ նկարագրության դաշտում, եթե դուք եք ցանկանաք ձեռք բերել։ Կարևորը որ շատ լավ վիճակում այն ստացա եւ երևի ապակա տեսանյութում արդեն կտեսնեք ֆոնում կախված ռոմանտիկա կստեղծեմ։ Ռոմանտիկ միջավայր։ Իմ Sony A6000 տեսախցիկի համար նախատեսված մարտկոցներ, ավելորդ մարտկոցներ։ Ես իհարկե շատ գոհ եմ իմ տեսախցիկից, դեռ նույնիսկ չեմ էլ հասցրել առանձին գնել օբյեկտիվ, դեռ հենց իր մեջի օբյեկտիվով եմ նկարում տեսանյութերը, բայց ունի մի խնդիր Sony A6000-ը, որ չափազանց արագ է նստում մարտկոցը ու դա նույնիսկ ամենապրոֆեսիոնալ ֆոտոգրաֆի վլոգերներն են վկայում իրենց տեսանյութերում, երբ որ մեկնաբանում են Sony A6000-ը, բոլորն ասում են, որ իր մեծագույն թերություններից է, պարզապես պետք է առնվազն մի 6 հատ ավելորդ մարտկոց ունենաք, ես սա գնեցի eBay կայքից, շատ լավ մեկնաբանումներ ուներ, review-ներ ուներ, ես ինքս էլ շատ գոհ եմ, իր հետ լար է, այսինքն իր հետ լարը ավելացված էր, սա ես ավելացրեցի ու ուղղակի հենց նստում է մարտկոցը, կարող եք անմիջապես այն լիցքավորել եւ նորից օգտագործել։ Ես սա նաեւ ինչի համար էի գնել, որովհետեւ ես մինչեւ այս խառնաշփոթը պլանավորել էի ապրիլ ամսին մեկնել Եվրոպա հանգստի եւ ուզում էի վլոգ նկարեի ձեզ համար, travel vlog ու գիտեի որ պարտադիր միանշանակ ինձ հարկավոր էր ավելորդ մարտկոցներ, բայց շաբաթը ուրբաթից շուտ եկա, բայց ոչինչ, ամեն ինչ դեռ առջևում է։ Շատ սիրելի Victoria's Secret ապրանքանիշի Dream Angels Heavenly Body Lotion-ը, եթե ինձ վաղուց եք հետևում, բազմիցս նշել եմ, որ Victoria's Secret-ից իմ ամենասիրելի հոտը հենց Dream Angels Heavenly-ն է։ Ինչ-որ միֆեր կային, որ այլևս արտադրության մեջ չէր հենց այս հոտը, բայց դրա համար ես սա տեսա eBay կայքում եւ անմիջապես գնեցի $6 էր ընդամենը։ Հետո ինձ ասացին, որ վաճառվում է կայքում թե օծանելիքը, թե սպրեյը եւ թե լոշնը, այդ ոստի լավ։ Ամեն դեպքում շատ մաչելի էր $6, եթե նույնիսկ չեք ուզում օծանելիք օգտագործել, կարող եք պահել ձեր պայուսակում, թարմացնել ձեր մարմնի բույրը, չբացատրել ինչի համար է, իջևէ շատ մաչելի էր։ Amazon կայքից ես գնեցի վիտամին E յուղ, իդեպ մի քանի ամիս առաջ ես մի այլ ապրանքանիշի վիտամին E յուղ էի գնել եւ ներկայացրել ձեզ, բայց սրա մասին շատ ավելի լավ դրական մեկնաբանումներ կարդացի Amazon կայքում, առհասարակ Amazon-ը շատ եմ սիրում, որովհետեւ մարդիկ անկեղծ իրենց review-ներն են թողնում, մենք ցավոք մեր հայ ազգը չունի այդ մշակույթը, մեր մեջ սերմանված, որ մենք մեկնաբանություն գրենք, որպեսզի հաջորդ գնորդի համար ավելի հեշտ լինի գնում կատարելը։ Իհարկե խոսքը գնում է օբյեկտիվ review-ի մասին, որովհետև եթե ինչ-որ մի բան ձեզ դուր չի եկել, դա դեռ չի նշանակում, որ այդ պրոդուկտը վատն է, ուղղակի ձեզ, այսինքն ձեզ լավ չի եկել, ինչևէ։
Գնացի սա, ընդհանրապես կարծեմ $6 էր, շատ գոհ եմ, կարող եք օգտագործել ձեր եղունգների համար, մազերի համար, մաշկի համար, մարմնի համար, գիտեմ մարդիկ նույնիսկ օգտագործում են աղցանների մեջ, ես դրա սիրահարը չեմ, բայց կարող եք դա անել, վիտամին E-ն ունի բազմաթիվ առավելություններ, թե արտաքին եւ թե ներքին առողջության համար, այնպես որ ես միանշանակ խորհուրդ եմ տալի բոլորը ձեր տներում ունենաք մի սրվակ վիտամին E-ի յուղ։ Okay, so մի օծանելիք է եկրել Amazon կայքից, Calvin Klein-ի հանրահայտ Eternity օծանելիքն էր, մի քիչ մանտրաժ ես ընկա, որովհետև մի քանի տարի առաջ ես փորձել էի այս օծանելիքը եւ մի քիչ ուրիշ հոտ ուներ կամ միգուցե այդ ժամանակ իմ հոտարության ռեցեպտորները, ճիշտ եմ չէ ասում, երևի միգուցե այլ էին, հիմա այդքան է շատ ինձ դուր չի գալիս հոտը, մի քիչ նեղվեցի, բայց ոչինչ, բավականին էլի մաչելի էր, եթե չեմ սխալվում 20 թե $25, արդեն չեմ հիշում, էլի կօգտագործեմ, մամայից դուր չեկավ, մտածում էի գոնե իրեն նվիրեի, չեմ էլ ուզում ուրիշին նվիրեմ, կփորձարկեմ միգուցե ամառը ինձ դուր գա Մենք էվոլյուցիա ենք չէ ապրում, երևի մեր հոտարության ռեցեպտորներն են էվոլյուցիա ապրում, բայց ամեն դեպքում ես երաշխավորում եմ, որ Amazon-ից գնված որևէ օծանելիք կամ որևէ պրոդուկտ 100% օրիգինալն է, սա էր։ Անուշ նուրբ հոտ ունի, ուղղակի մի քիչ այդքան էլ դուրս չեկավ։ Ուրեմն Wet n Wild ապրանքանիշի այս շրթներքի սերիան, որը կոչվում է Mega Last Liquid Cat Suit, ուրեմն գիտեմ, որ Հայաստանում վաճառվում է որոշ on-line shop-երում եւ խանութներում Wet n Wild-ը, բայց հենց այս գույնը, որը կոչվում է Give Me Mocha, արկա չէր, այնպես որ ես պատվիրեցի eBay կայքից, ընդհանրապես $6 էր, երբ որ գույնը եկավ, տեսա, որ վայ ինչ մեղք եմ, չունեի նմանատիպ գույն, որտեւ եթե ինձ հետևում եք, գիտեք, ես հիմնականում այս երանգի, կիրպիչնի երանգների մեջ եմ միշտ շպարվում, հենց հիմա էլ այսօր քսել եմ, եթե ձեզ դուր է գալիս, կարող եմ դրա լինքն էլ թողնեմ, Իմիջիալոց շատ լավ ֆորմուլա ունի, բաղադրություն ունի, մոտ 10 ժամ կայուն մնում է ձեր շուրթերի վրա, այսինքն կարող եք հանգիստ շպարվել եւ ձեր օրը համարել ավարտված։ Լավ իմաստով ավարտված։ Ընկերուհիս նաեւ Միացյալ Նահանգներից ինձ ուղարկել էր փաթեթ նվեր, ասենց մի արկղի մեջ ինձ նվերներ էր ուղարկել։ Տաթև եթե նայում ես, շատ շնորհակալ եմ, շատ հուզվեցի, շատ ուրախացա։ Այդ ամբողջ արկղը 1 կիլո էր եւ այդ ժամանակ սա 1 կիլոգրամ ծանրոցը արժեր 4000 դրամ, հիմա արդեն 5000 դրամ է դարձել, բայց ոչինչ, ես միևնույն շարունակելու եմ պատվիրել, որովհետեւ ես չեմ կարող ապրել առանց on-line shopping-ի, գիտեմ մի քիչ դրամատիկ եմ, բայց ինձ թվում է երևի հասկանում եք ինչու, որովհետեւ ես չեմ սիրում սահմանափակված լինել, ես սիրում եմ զանազան ապրանքատեսակներ փորձել հագուստ, կենցաղային առարկաներ եւ այլն, ինչեւ այդ ծանրոցի մեջ Տաթև ընկերուհիս ընդգրկել էր այս կոսմետիկ պայուսակը, որի վրա նշված է Sometimes all you need is $1 billion, երբեմն ձեզ միայն հարկավոր է $1 միլիարդ, այո, ես համաձայն եմ։ Եվ պայուսակի մեջ ներառել էր տարբեր կոսմետիկ պարագաներ, արհեստական թարթիչ, Laura Mercier-ից դիմափոշի, տարբեր դիմակներ, օծանելիքներ, շատ տարբեր, շատ էի ուրախացել, ինձ թվում է, եթե օրինակ դուք ինձ դիտում եք դրսից, կարող եք դուք ձեր բարեկամներին կամ ընկերներին այս ծառայության միջոցով ուրախացնել, անակնկալ մատուցել եւ իրենց ուղարկել տարբեր հետաքրքիր կոսմետիկ պարագաներ կամ ինչ որ ցանկանում եք։ Աթևը նաև ընդգրկել էր ծանրոցի մեջ այս bestseller գիրքը, New York Times bestseller, որը կոչվում է Girl Stop Apologizing։ Հեղինակի անունն է Rachel Hollis։ Ես կարծում եմ շատերին արդեն հայտնի է այս գիրքը, որովհետև եթե չեմ սխալվում, նաև թարգմանվել է հայերեն։ Ես իհարկե ինձ մարտահրավեր եմ նետել ավելի շատ հայերեն կարդալ, որովհետև չգիտեմ գիտեք թե ոչ, ես Ամերիկայում եմ ծնվել մեծացել, ճիշտ է, ես համարում եմ, որ գիտեմ լավ հայերեն, բայց ոչ այնքան լավ, որքան անգլերենը գիտեմ, բայց երբեմն երբ որ գիտեմ, որ գիրքը ամերիկյան անգլերենով է գրված եւ թարգմանվել է հայերեն, ես մի քիչ շփոթվում, դրա համար որոշեցի, որ ավելի լավ սկզբից անգլերենը կկարդամ, հետո երևի կկարդամ հայերենը եւ կհամեմատեմ, նաեւ ինձ համար էլ ուսուցողական կլինի, իսկ ես կսովորեմ, թե որոշ արտահայտություններ անգլերենով ինչպես են գրվում հայերենով, like if that makes sense, ինչեւէ
Գիտեմ, որ վերնագիրը բառացիորեն նշանակում է աղջիկ ջան մի արդարացրու քեզ, հայերենով այլ տեսակ են թարգմանել են աղջիկ ջան ուշքի արի, ես իհարկե ոչ լեզվակետ եմ, ոչ է պրոֆեսիոնալ թարգմանիչ, բայց ես այդպես կթարգմանեի, եթե ես թարգմանեի, որ աղջիկ ջան մի արդարացրու քեզ, ինչևէ ես կարծում եմ, որ սա Պարտադիր պետք է բոլորը կարդան, որովհետև մենք բոլորս այս կյանքում միշտ մեր արածների համար մեզ արդարացնում ենք եւ դա այդքան էլ առողջ չի մեր հոգեկան եւ հոգեվոր առողջության համար։ Դրա մասին դեռ առանձին տեսանյութ կպատրաստեմ։ Ինձ թվում է սա էլ կկարողանաք on-line պատվիրել, ես կգտնեմ ամենալավ տարբերակը գնային առումով եւ կտեղադրեմ նկարագրության դաշտում։ Եթե Instagram-ում ինձ հետևում եք, ուրեմն քաջ տեղյակ եք, որ ես արվեստի սիրահար եմ, առհասարակ ինձ թվում է դրա համար էլ ինձ անվանել են Miss Artistic Սասնուհի եւ շատ տարբեր նկարիչների եմ հետևում, որովհետեւ ես ուղղակի սիրում եմ հիանալ արվեստով։ Ես այն աղջիկն եմ, որ այո, կարող եմ 20 րոպե մի նկարին նայեմ եւ հիանամ։ Ուրեմն մի շատ տաղանդավոր, ես այդ բառը շատ հաճախ չեմ օգտագործում, բայց այո շատ տաղանդավոր իլյուստրատոր նկարչուհի կա, ով վարում է իր էջը եւ նաեւ բնականաբար ունի արդեն she's self-made ձեռներեց է Amanda Oleander-ը, կարծում եմ նա շատերի համար արդեն հանրահայտ եւ նույնիսկ աշխարհահռչակ է դարձել, տարբեր պատկերներ է նա նկարում, որոնք որ բխված են, բխվել են իր կյանքից, տարբեր դրվագներ եւ շատ յուրահատուկ ձևով այն պատկերում է, որպես նկար ջրաներկով է, եթե չեմ սխալվում ջրաներկով է այն պատրաստում եւ բնականաբար այդ նույն նկարները ինքը վաճառում է իր կայքում եւ չեք պատկերացնում, եթե չեք հետևում իրան, ես ազնվությամբ եմ ասում, րոպեներում միանգամից իր բոլոր հեղինակային նկարները sold out են լինում, ես որքան ժամանակ է փորձում եմ գնել, ուղղակի միշտ չէր ստացվում, որպեսզի գնե եւ տաթևը նույնպես իմանալով թե ես որքան եմ պաշտում Ամանդայի գործերը, ինձ նվիրեց կոնկրետ հենց այս նկարը։ Շատ ուրախ եմ, որ հենց սա է նկարը, որովհետև Ամանդան միշտ խոսում է, թե որքան շատ է ինքը սիրում իր ամուսնուն եւ միշտ պատկերում է իր ամուսնուն իր տարբեր նկարներում, իլյուստրացիաներում եւ ես այն մարդն եմ, այո, ես հավատում եմ սիրում եւ այս կարանտինը վերջանա, ուղղակի կգնամ մի հատ շատ գեղեցիկ շրջանակ եւ ինքն էլ տեղ կզբաղացնի իմ սենյակում։ Առհասարակ մենք պետք է միշտ ամեն մեկս իրար քաջալերենք, այսինքն մենք պետք է support անենք, աջակցենք արտիստներին, արտիստները պետք է support անեն այն աշխատողներին, ովքեր որ պատրաստում են իրենց համար այդ ներկերը եւ վրձինները, կամ ինչպես իմ սիրելի Drake-ն է ասում, we're all part of God's plan, ես օգնում եմ ձեզ, դուք օգնում եք ինձ, that's what makes the world go round։ Ինչեւ շատ եմ փիլիսոփայում, կարանտինից է։ Anyway, դուք կարող եք այցելել Amanda-ի Instagram էջը կամ իր կայքեջը եւ ձեռք բերել իր շատ ասենց հեքիաթային եւ եթերային նկարներից մեկը։ Եվս մի քանի բան որ ես գնել եմ online, դա իմ ֆոտո ֆոնի, հետևի ֆոնի համար ստենդն է, որը կտեղադրեմ այստեղ էկրանի վրա, այն արժե մոտավորապես 20,000 դրամ։ Ես նույնիսկ տեղյակ չեմ Հայաստանում նմանատիպ ստենդ վաճառում են թե չէ, բայց ամենակարևորը որ ժամանակին տեղ հասավ ինձ Հայաստան առանց ինչ-որ բարդույթների, ամեն ինչ ապահով, կոկիկ, ոչ մի ջարդվածք չկար, որի համար շատ շնորհակալ եմ եւ մի քանի ֆոն նաեւ պատվիրեցի, ինտերգալակտիկ, վարդագույն ֆոն, կապույտ ֆոն եւ էլի պատրաստում եմ մի քանի ֆոն պատվիրեմ եւ դրանք իմ գնումներն են այս կարանտինի ժամանակ, մոտավորապես ծախսել եմ $165, որը այսինքն մեր դրամով կարժենա 80,000 դրամ։ Ես չեմ կարող ասել արդյոք եթե այս ամենը գնեի Հայաստանում նույն գնով կսահմանափակվեի, բայց ես միևնույնն է, միշտ ասել եմ եւ կասեմ, որ երբ on-line գնումներ եմ անում, հիմնականում ավելի շահավետ գնումներ են լինում, հիմնականում ես ինչպես միշտ օգտվում եմ Globing սուրհանդակային ծառայությունից, արդեն մոտավորապես 5 տարի է, միշտ գոհ եմ, միշտ սպասարկումը ուղղակի կատարյալ է, եթե իհարկե դուք եք ցանկանում գնումներ անել, ես կթողնեմ այդ լինքը, որտեղ կարող եք մտնել Globing-ի կայքեջ եւ գրանցեք եւ դուք էլի ինչքան ուզեք շոփինգ անեք, կամ եթե դրսից եք ինձ դիտում, կարող եք ձեր բարեկամների եւ ընկերների համար էլ ուղարկել հետաքրքիր ծանրոցներ։ Այսօր ասքան երեխեք ջան, հուսով եմ ձեզ հետաքրքիր էր, օգտակար էր այս հոլը, ինչ-որ նոր բան հայտնաբերեցիք եւ իհարկե չենք մոռանում բաժանորդագրվել իմ տեսահոլիկին, որովհետեւ ես միշտ պատրաստում եմ հետաքրքիր եւ օգտակար կոնտենտ իմ հայ ազգի համար։
Կիսեք այս տեսանյութը, եթե ձեզ դուր եկավ, կարող է մտածում եք ինչ-որ մեկին կարող է օգտակար լինել, եւ իհարկե բոլորին մաղթում եմ մնալ առողջ, խախանդ, համբերատար, ամենակարևորը այս օրերին դա շատ անհրաժեշտ է մեզ։ Կոմենտարիաներում նշեք ինչ-որ մի բան, որը ամենաշատն եք կարոտել, բացի այն, որ դուրս գալ, քայլել եւ կաֆեներ գնալ, դա բնականաբար որ ասում են բնականաբար մենք դա ամենաշատն ենք կարոտում, բայց օրինակ ես ամենաշատը կարոտում եմ այն փաստը, որ երբ որ networking events-ների էի գնում եւ անընդհատ բարելավում իմ գիտելիքները եւ հաստատում նոր առողջ ծանոթություններ, դա շատ-շատ եմ կարոտել, անկեղծ։ Ինչևէ, շատ չփիլիսոփայեմ, հուսով եմ այս տեսանյութը ձեզ շատ օգտակար էր, կկիսեք ձեր ընկերների հետ, կբաժանորդագրվեք եւ կոմենտներում գրեք ինչ կուզեիք գնել, ինչ վիդեոներ կուզեիք ես անեի, առհասարակ ամեն ինչ գրեք, այսօր բաց դռների օր է երեխեք ջան, սիրում եմ ձեզ շատ բոլորիդ եւ մի շնորհակալ եւ երախտապարտ եմ, որ կիսում եք իմ աշխատանքը, support եք անում ինձ եւ արդեն կհանդիպենք հաջորդ տեսանյութում, ով գիտի միգուցե առանձինը ավարտված լինի, թույլ տվեք ես երազեմ։ Bye.